Ուզում եմ կարդալ նույն համարը այդ նույն գրքից Աստծո խոսքը ցույց է տալիս, որ կրկնությունը Աստծո խոսքի շինություն է եւ ձանձրություն չէ, այդպես է Սուրբ գիրքը ցույց տալիս։ Ես կարդում եմ նորից հայտնության գրքից, եղբայրներ քույրեր, 12-րդ գլխի համարը, տասնմեկ խոսքը. Եվ անոնք անոր հաղթեցին գառնուկին արյունովը ու իրենց վկայության խոսքովը և իրենց կյանքը չսիրեցին մինչև հիմա։ Մենք շնորհակալ ենք Տիրոջից, սիրելի երիտասարդներ, եղբայրներ, քույրեր, եթե դուք նկատում եք Սուրբ Հոգին, մեր ուշադրությունը հաղթության է ուղում։ Մենք այսօր ոչ թե պետք է խոսենք, որ մեզ հաղթություն է պետք, այլ խոսվում է ինչպես հաղթել, որտեղ բոլորս էլ գիտենք, որ հաղթություն պետք է, բայց ինչպես հաղթել։ Եվ Տերը օգնի, ես հավատում եմ, որ այստեղ ժողովուրդ կա, որ Հիսուսին իր ամբողջ ընտրությունն է տվել, թեկուզ շատ աճելու տեղ ունենք, շատ մաքրվելու տեղ ունենք, շատ փոխվելու տեղ ունենք, շատ ապաշխարելու տեղ ունենք, բայց մեր ընտրությունը Հիսուսն է։ Քանի հոգի կան դահլիճում, որ տեսնում են իրանց պակասությունները, տեսնում են, որ իրանք շատ պակասավոր են, բայց նաև տեսնում են, որ Հիսուս Քրիստոսի ոտքերի մոտից իրենք տեղ չունեն գնալու, իրենց ընտրությունը կատարյալ Հիսուսն է։ Փառք Տիրոջը, փառք Տիրոջը։ Ես ասեմ, որ սա հիմնական այս կերակուրը, այս հայտնությունը Աստծո խոսքի, ավելի շատ վերաբերվում է հիմնականում անկեղծ քրիստոնյաներին, որոնք թեկուզ տկար են, թեկուզ, ինչպես ասեցինք, շատ աճելու, մաքրվելու տեղ ունեն, բայց իրենք Հիսուսին են ուզում։ Սիրելներ, ինչպես մենք և ինչպես եղբայրները ասեցին, մենք Սուրբ գրքից տեսնում ենք, որ հոգևոր կյանքը այդպես հարթ ճանապարհ չի լոգ, կանաչ ճանապարհ, հոգևոր կյանքը, հոգևոր կյանքի ճանապարհը պատերազմով է, պատերազմ է, Սուրբ գիրքը այդպես է ցույց տալիս։ Հաճախակի շատ եղբայրներ, քույրեր, մանավանդ երիտասարդներից, երբ որ կիսվում են, ասում են, զարմանում են, թե ինչի իրանք Հիսուսին եկել են, ու իրենց ճանապարհը հարթ չի, կանաչ չի, այդպես քարքարոտ է, փշոտ է, անապատով են անցնում, դժվարություններ, փորձություններ եւ այլն եւ այլն, որովհետեւ Սուրբ գիրքը այդպես է ցույց տալիս, ուրեմն մենք Սուրբ գիրքը չենք հասկացել, ուրեմն մենք չենք տեսել գրվածը, չունենք Աստծո խոսքի հայտնությունը, ուրեմն այն օրից, սիրելներ, եւ այդ պատերազմը ում դեմ է, ես կարդում եմ Սուրբ գրքից, այդպես բոլոր հավատացյալները չեն, որ անցնում են այդ պատերազմով, ում դեմ է հակառակորդի պատերազմը, նույն գլխի 17 համարում կարդում ենք հետևյալը, ու վիշապը բարկացավ կնոջ դեմ և գնաց պատերազմելու անոր ուրիշ զավակներուն հետ, որոնք Աստծո պատվիրանքները կպահեին ու Հիսուսի վկայություն ունեին։ Սիրելներ, լսեք, այսօր շատ հավատացյալներ կան, եղբայրներ, քույրեր, տարիներ հավատքի մեջ են, բայց հոգևոր պատերազմ չունեն, որ հոգևոր պատերազմից ես խոսում, նրանք զարմանում են, ասում են, ես ինչ է ասում, գալիս են պաշտամունքի, մասնակցում են եւ այլն, երգում են, աղոթում են, բայց չկա այդ պայքարը, որովհետեւ հակառակորդը նրանց կյանքում քնած է, պատերազմ չունի անելու, ինչի նրանց հետ կռվի, որ արթնանան, հակառակորդը դե հագիստ քնած է,
Ուրեմն ովքեր Հիսուսի վկայությունը ունեն եւ նրա պատվիրանքներն են պահում, այսինքն այն օրից, որ դու Հիսուսին այո ես ասել, սելի երտասարդ, եղբայր եւ քույր, այն օրից, որ դու քո ընտրությունը լրիվ տվեցիր Հիսուսին, ես չգիտեմ ում կյանքում այդ օրը ով է հիշում, քանի օր է անցել, քանի տարի է անցել, այդ օրից սկսած, երբ որ դու քո ընտրությունը տվիր Հիսուսին, սատանան հայտարարել է պատերազմ։ Դրա համար այդպես ելևէջնորով է հոգևոր կյանքը։ Վախենալու ոչինչ չկա, սիրելիներ։ Թող ամենատկար քրիստոնյան չվախենա, որովհետև պատերազմը Սուրբ Գիրքն ասում է, որ քոնը չի։ Պատերազմը Տերոջն է։ Եվ այսօր Սուրբ Հոգին ուզում է այդ ճանապարհը ցույց տալ մեզ, որպեսզի եղբայրներ քույրեր, ամենատկար քրիստոնյան ունենա հաղթություն Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով։ Սիրելներ, մենք որ կարդում ենք Սուրբ Գիրքը, շատ կարևոր է հաղթությունը քրիստոնյայի կյանքում, մանավանդ երիտասարդների։ Եթե չկա հաղթություն, մարդը լարված է, չունի խաղաղություն, չի կարողանում կապնվել տիրոջ հետ, չի ստացվում ոչ մի հոգևոր ընթաց, ոչ մի հոգևոր գործ, որտեղ այդ մարդը պատերազմի մեջ է։ Սուրբ Գիրքը, մենք որ կարդում ենք նույն հայտնության գիրքը, սիրելներ, երկրորդ գլխի մեջ, երրորդ գլխի մեջ, դու կարող ես կարդալ, ես ժամանակը շարելու համար բոլորը չեմ ուզում կարդալ, 7 եկեղեցիներին, որ խոսքը ուղղվում է, 7 եկեղեցիներին էլ Աստծո խոսքը ասում է, Տեր Հիսուս ասում է, ով որ հաղթե, նրան կենաց պսակը կտրվի, արդարության պսակը կտրվի, եւ այլն, սիրելիներ, հաղթություն, եւ այդ հաղթության մասին խոսում է Սուրբ Գիրքը։ Եվ սիրելիներ, նախ ուզում եմ երկու խոսքով ասել, չարը ասելով ինչ ենք հասկանում։ Հակառակորդը եւ անոնք անոր հաղթեցին, այսինքն չարին հաղթեցին, սատանային հաղթեցին, մենք ինչ ենք հասկանում։ Մենակ չենք հասկանում չարը որպես անձ, ոզով փոչով տենց գալիս է, պետք է դու նրան հաղթես։ Երազի մեջ է գալիս, թե գիշերն է գալիս, չգիտեմ, մութ տեղն է գալիս, չարը ասելով մենք հասկանում ենք, սատանան իր բոլոր հնարքներով մեկտեղ, դա սիրելիներ, մենք Սուրբ Գրքում կարդում ենք, դրա մեջ մտնում են սիրելիներ, մենք Սուրբ Գրքում կարդում ենք հին մարդի մասին, հոգևոր կյանքում մարդը ծրագիր չունի, բայց ուզի թե չուզի, երբ որ նա սրտանց Հիսուսին է գնում, նա հանդիպում է հին մարդին, շատ զարմանալի է, բայց հանդիպում է։ Այո, նրանք ովքեր որ իրանց ընտրությունը տվել են Հիսուսին, նրանք ուզեն թե չուզեն, հին մարդին, Ադամի ժառանգությանը հանդիպում են իրենց կյանքում, նրանք ուզեն թե չուզեն, սա նույնպես չարի մեջ է մտնում, դա մեղքի գերությունն է, երիտասարդական ցանկություններն են չարը, աշխարհի գայթակղություններն են, մեղքի ցանկություններն են չար են, այդ բոլորը չար են, հիվանդություններ, պրոբլեմներ, եւ այդպես լիքը պրոբլեմներ սատանայի, դրանք լրիվ մտնում է չարի մեջ, հաղթել չարին այդ բոլորի նկատմամբ բոլորին վերաբերվում է, հաղթել չարին այդ թվարկածները, եւ ինչ էլ որ չթվարկեցի, որը Սուրբ Գիրքը ցույց է տալիս, իրեններ, մտնում են չարի մեջ, եւ Աստծո խոսքը մեզ առաջնորդում է հաղթության։ Աստված չի ուզում, որ իր զավակները այդպես տանջված, խեղճ ու կրակ, այդպես միայն տարապեն ու տանջվեն, կեթան երկնքում նոր կհանգստանան, Աստված հենց այստեղից է ուզում քեզ հաղթություն տալ, հառավորվի տիրոջ անունը։ Եվ սիրելիներ, մարդը, օրինակ ես հիշում եմ, երբ որ ես հավատացի Հիսուսին, դա 70-ական թվականներն էր, եւ
Այդպես Աստծո խոսքը լսելուց ես շատ սրտանց այդպես իմ սիրտը տվեցի Տիրոջը։ Եվ հիշում եմ սիրելիներ, աշտամունքները անգամ չէր բավարարում մեզ, այդպես ծառավ էինք, ծառավը հոգևոր սով է, այնքան սաստիկ է, աշտամունքները ոչ թե լավ չէր անցնում դրա համար, ուղղակի քիչ էր մեզ թվում, չէր բավարարում այդ աշտամունքները։ Մենք հավաքվում էինք հաճախակի թե երիտասարդներով, ժամանակ դեռ ես պատանի էի, թե պատանիներով, թե ծերեր կային մեզ հետ։ Այն ժամանակ երիտասարդականներ մեր օրերում չկար, ոչ էլ պատանյական կար, այդպես բոլորը մեկտեղ էր աշտամունքը։ Դրա համար Տիրոջը փառ տվեք, որ այսօր դուք ունեք այդ հնարավորությունը, սիրելիներ, փառ տվեք Հիսուսին, սիրելի երիտասարդներ, մեր ժամանակներում այդպես չկար, ընդհանուր պաշտամունքներ էր, եկեղեցին այդպես ընթացքի մեջ էր, սիրելներ աճում էր։ Եվ ես հիշում եմ, որ 6 ամիս հետո այդպես մենք վերջը գիշերները հավաքվում էինք աղոթքի, մինչև լույս երգում էինք, աղոթում էինք, Սուրբ Գիրք էինք կարդում, ու այդպես ծառավը գնալով ավելի էր սաստկանում, հոգևոր զովը ավելի էր սաստկանում։ Եվ ես հիշում եմ, որ 6 ամիս հետո, սիրելիներ, իմ ներսի բոլոր մեղքի տեսակները գլուխ բարձրացրեցին իմ մեջ, այսինքն ես հանդիպեցի հին մարդին իմ ներսում բնակված, ինչպես Աստծո խոսքն է ասում, Ադամի ժառանգությանը, հին մարդին, եղբաներ, քույրեր, եւ ես տեսա, որ պատերազմ է սկսվել, ու ես ճիշտ ասած մի քիչ առաջ Զաքեոսի երգն էինք երգում, ես նայում եմ, որ ես չեմ ուզում այդ ցանկություններով զբաղվեմ, ժամանակ չունեմ այդ հարցերով զբաղվելու, ես ուզում եմ Հիսուսի հետ իմ ժամանակ անցկացնել, բայց մեղքի բոլոր տեսակները, երիտասարդական բոլոր ցանկությունները, ու ես հիշում եմ, սիրելիներ, այդպես ես տեսնում էի, օձերի նման այդպես պոչի վրա կանգնած ամեն մի մեղքի տեսակ ու դեպի գլուխը ինձ այդպես փշացնում էին ինձ, ու փակել էին իմ ճանապարհը, որ ես Հիսուսի հետ հաղորդ չլնեմ, ես չգնամ Հիսուսին։ Եվ ես տեսա, որ պատերազմ է, դե լավ ասեցի, դե որ պատերազմ է, պատերազմ է, ես ես այս բոլորի հարցերը գլուցեմ, որ հանգիստ հետո խաղաղ պաշտեմ Տիրոջը։ Եվ այդպես սկսվեց հոգևոր պատերազմը, եղբաներ, քույրեր, և այդ հոգևոր պատերազմը գնալով ավելի սաստկացավ, ինչպես եղբայրն ասում էր խոստովանության մասին։ Ես ուղղակի ուզում եմ շարունակել եղբոր խոսքի այդ միտքը որոշ մտքերով, որպեսզի սիրելիներ, ես հիշում եմ, որ իմ բոլոր մեղքերը ես գրում էի թղթի վրա։ Գիտեք, երբ որ մարդը արդեն զգում է, որ իրան հաղթություն է պետ, մարդը ճշմարտությունը չճանաչելով, ճշմարտության հայտնություն չունենալու պատճառով, Աստծո խոսքի հայտնություն դեռ չունենալու պատճառով, մարդը հնարքներ է հնարում, դիմում է հնարքների։ Այսօր շատ հավատացյալներ իրանց հնարքների մեջ են, եւ այդպես հազարատ հնարքներ, միլիոնատ հնարքներ մարդը կարող է հնարել մեղքին, չարին հաղթելու համար։ Սուրբ Գիրքը դրա մասին ցույց է տալիս, ես Աստծո խոսքից կասեմ որոշ համարներ, ես որոշ համարներ կասեմ, սիրելիներ, և ես կարդում այդ համարները, ասեմ, սիրելիներ, հետո կշարունակեմ։ Կողոսացիս երկրորդ գլուխ 20-23 խոսքը, ես այդտեղը կկարդամ, Կողոսացիս երրորդ գլուխ, Կողոսացիս երրորդ գլուխ, սիրելիներ, 20-23 խոսքը, երկրորդ գլուխ 20-23, եթե դու Քրիստոսի հետ այս աշխարհի սկզբունքներ են մեռակ, ալինչու համար աշխարհի մեջ կենթանի եղողներու պես այսպիսի կանոններու կհնազանդեի կսելով, մի մոտենար, տեսեք, հաղթության համար քրիստոնյաները, եկեղեցու անդամները, Կողոսացից եկեղեցուն է գրված, ինչպիսի հնարքների էին դիմում, որպեսզի հաղթեն, որպեսզի մեղքի նկատմամբ մեռնեն և կենթանի լինեն Աստծո համար,
Մեղքի համար մեռնեն, ինչպես գրված է, ձեր անձերը մեղքի մեռած սեպեցեք, եւ Աստծո կենդանի մեծերոջ Հիսուս Քրիստոսի ձեռքով։ Եվ տեսեք, սիրելիներ, Սուրբ Գիրքը ցույց է տալիս, առաջի դարում էլ է այդպես եղել, եւ եթե առաքյալների ժամանակ մարդիկ հնարքներ են փնտրել, առավել հիմա մարդիկ դիմում են հնարքների, սիրելիներ, եւ տեսեք, ինչպիսի հնարքներ է եղել։ Ինչու համար աշխարի մեջ կենթանի եղողներու պես այսպիսի կանոններու գնազանդիքսելով մի մոտենար, համը մի առներ, մի դպչիր։ Սրանք մարդկային մեթոդներ են, հնարքներ են, չկպնես, չտեսնես, չլսես, որպեսի մեղ չգործես։ Ուրեմն ես հիշում եմ, սիրելիներ, որ ես թղթի վրա գրում էին բոլոր մեղքերը, գրում էի անգամ ինչ մտքեր էր գալիս ինձ, գրում էի թղթի վրա, որ մտքից քանի հատ է եկել, գրում էի թիվը, որ հանկարծ մի միտք դուրս չմնա, որ խոստովանությունը լինի մանրակրկիտ։ Եթե մոռանում էի այդ մտքից քանի հատ է եկել, գրում էի մտքեր, որ բոլորը մեջը մտնի։ Դե հաղթություն եմ ուզում, հաղթություն չկա։ Ես ուզում եմ տիրոջ հետ, եթե այնտեղ երևացող մարդիկ էին Զաքյոսին խանգարում, այսօրվա մեր ճշնամին չերևացող է, եւ դժվար է նրա դեմ պայքարելը, որ նա չերևացող է, սիրելիներ։ Եվ ես հիշում եմ, սիրելիներ, այդ պատերազմը այնքան սաստկացավ իմ կյանքում, որ արդեն ես վախ էի ապրում, գնալով մեղքի ցանկությունները ոչ թե տկարանում էին իմ կյանքում, այլ ավելի զորանում էին, ես էի տկարանում, իմ ուժերն էր վերջանում։ Եվ սիրելիներ, իմ հնարքներից էին իմ հորինած, ես լրիվ խոստովանվում էի, այդպես էլ նաև խորհուրդ էին տվել շատ եղբայրներ, քույրեր, որ ոչ մի միտք չմնա։ Դուք պատկերացնում եք, խոստովանության ժամանակ արդեն էլ մի միտք չկա, որ խոստովանված չլնեմ, բոլորը խոստովանվել են, այդ պահին այդպես խաղաղություն էր մի հատ իշտում իմ վրա, բայց դեռ խոստովանությունից դուրս եկած, էլի մի պիղծ բան իմ մեջ շարժվում էր, ես չգիտեմ ում հետ է կատարվում այդպես, կարող է մենակ իմ հետ է կատարվել, չգիտեմ, սիրելիներ, էլի մի պիղծ, մի չար միտք գալիս էր, հիմա ախր նոր խոստովանեցի, ինչ անեմ, Հիսուս ջան, հիմի անհարմար է նորից խոստովանվեմ, վերջ ման է գալի, մի հատ ուրիշ եղբոր բռնեի, որ նրան խոստովանվեմ, մի խոստովանվեմ, որտեվ այն ժամանակ մեր մեջ հավատք էսպես մանկական մենք ընդունել էին, կարող է հենց հիմա Հիսուսը գա, ես պետք է պատրաստ լինեմ, չնայած արդեն մոտ 40 տարի է անցել, որ դեռ Հիսուս այդպես չի եկել, բայց ձեզ ասում եմ Հիսուսի անունով, ավետարանը այո և ամեն է, և նա իր խոստումը չի ուշացնում, բայց երկայնամիտ կլա, որ շատերը ապաշխարեն, հարդ տիրոջը սրա համար, սիրելիներ, և հիշում եմ, որ երբ որ ես կիսվում էի եղբայրների հետ, դե եղբայրներն ասում էին, պետք է խոստովանվես, ես մանրակրկիտ խոստովանվում եմ, եղբայրներ կային, որ մի ուրիշ հնարքներ էին ասում, եղբայր ջան, ասում էին, տնից դուրս մի արի, որ չտենաս, չցանկանաս, մեղ չգործես, դե ես, մենք էլ նոր հոգի էինք, ինչ որ ասում էին, համ տարիքով էի փոքր, համ հոգևոր էի մանուկ, սիրելիներ, իմի մտածում, կգնաս դասի, սովորում է ես, կգաս պաշտամունքի, պաշտամունքից ուղիղ տուն, ուրիշ տեղ չգնաս, որ մեղ չգործես, հիմա 4 պատի մեջ նստած եմ, սիրելիներ, բայց ես զգում եմ, որ մեղքը դրսից չի գալի, մեղքը ներսից է կլուղ բարձրացնում, ու մտածում եմ, Հիսուս ջան, բա դու երբ ես գալու, ես քանի օր պետք է տնից դուրս չգամ, ու այդ հնարքները կամաց-կամաց կորցնում էին իրանց ուժը, իրանց ազդեցությունը, ու մտածում էի, այլևս ինչ կարելի անել, սիրելիներ, եղբայրներ կային, որ խորհուրդ էին տալի, որ եղբայր ջան, փողոցով քայլելուց աչքերդ փակման արի, հենց այդպես բառացի ասում էին, սիրելիներ, հնարքներ են, հնարքներ են, չդիպչես որևէ մեկի հանդերձի ծայրին, անգամ չդիպչես, որ քո մեջ մեղք չառաջանա,
չնայես, չդիպչես, չմտածես, եւ մարդը ընկնում է այդպես լարվածության մեջ, մեծ լարվածություններ. Եվ ես հիշում եմ, մի հատ եղբայր ունենք, այդպես չեմ ուզում անուններով ասել սիրելիներ, որ այդպես երիտասարդներից ասում են, եղբայր ջան, բա որ փողոցը խաչմերուկ անցնում ենք, բա ինչ անենք, որ աչքերս փակ ման անցնենք, ո՞նց կլինի փողոց անցնելուց. Տերը կպայի, ոչինչ, քույրիկ ջան, դու աչքերս փակ ման անցի, այնքան որ մեղ չգործես. Եվ եղբայրներ, քույրեր, այդ տարիների մեջ այդ պատերազմը, ես ինձ թվում էր, որ շուտով կվերջանա, բայց տարիներ անցավ, մարդկային հնարքները հասել է ճգնավորության, ռեկորդների հնարքները մարդկային ճգնավորության է հասել, մարդիկ ինչու են ճգնել, նպատակը ո՞րն է ճգնելու, որ գնացել են սարերում, քարանձավներում ճգնել են, որպեսզի հաղթեն մեղքին, բայց Սուրբ Գիրքը չի կապում, միլիոնատ են այդ հնարքները. Սուրբ Գիրքը հնարքների հետ չի կապում հաղթությունը, հաղթությունը կապում է Հիսուս Քրիստոսի արյան, նրա արյան վրա եղած հավատքի, նրա վերքերի վրա եղած հավատքի եւ նրա խաչելության ու հարության վրա եղած հավատքի հետ. Սուրբ Գիրքը հնարքների մասին քննադատորեն է խոսում. Եթե դուք ասում եք մեռել եք այս աշխարհի համար, այլ ինչու եք այդ հնարքներին, այդ կանոններին դուք հնազանդվում? Քո դուք կրոնավորներ չեք, եւ սա կրոն է, եւ այսպես մարդիկ կրոն են շինում, մարդկային կրոնավորություն եւ մարդկային շինած բոլոր տեսակի կրոնները. Ցավոք սրտի, որ սատանան կարողացել է հաջողություն ունենալ նաեւ Սուրբ Հոգով մկրտված եկեղեցու մեջ, որ մարդիկ շինել են այսպիսի կրոնավորություններ, որպեսի հաղթության հասնեն, սիրելիներ, բայց այդպես էլ մնում են մեղքի ստրուկ. Ամենաշատը մարդը կարող է ծեփած գերեզման շինել իր հնարքներով, մարդկային հնարքները. Դուք հիշում եք, որ Հիսուսը փարիսեցիներին ինչ ասեց? Ասեց, դուք կույր եք, կույրերի առաջնորդ, դուք մենակ շինում եք ծեփած գերեզմաններ. Ծեփած գերեզմաններ շինել ինչ է նշանակում? Որ դրսից լրիվ գեղեցիկ եք, նման է քրիստոնյայի, բայց ներսում հաղթություն չկա, ներսում բժշկություն չկա. Եվ Հիսուսը սիրելիներ փարիսեցիներին ասում էր, որ մենք 23-րդ գլխում կարդում ենք Մաթեոսի. Հիսուսը ասում էր սիրելիներ, որ բաժակի ներսը մաքրեք եւ դուրսը մաքուր կլինի. Բժշկությունը փաստորեն սկսվում է ներսից. Եղբայրներ, քույրեր, մենք կարդում ենք, որ մարդկային հնարքները միայն ծեփոն են, այսինքն հին մարդի մարդկային պարտությունների, մարդկային վիճակի ծեփոններ են, ինչպես գերեզմանոց այստեղ բոլորս էլ եղել ենք. Ինչպիսի գերեզմաններ կան, հրաշալի, գեղեցիկ, որ ժամերով նայում ես ու չի վերջանում. Մարդիկ զմայլված մոտենում են, այնքան են մոտենում, որ մոտիկից նայեն այդ գեղեցկությունները, բայց որ քարը մի կողմ գլոր են, քանի հոգի կմնա տեղ? Բայց ներսը գարշահոտությունով է լցված, մեռելների ոսկորներով, այսինքն հոգևոր կյանքը մեռած է, դրսից մաքուր է, բայց ներսից մեռած է հոգևոր կյանքը, չկա Աստծո այդ հաղորդակցություն. Սիրելիներ, հոգևոր կյանքի գեղեցկությունը Աստծու հետ, կենթանի Աստծո հետ հաղորդակցության մեջ է. Եթե չկա Աստծո հետ հաղորդակցություն, այն Աստծուն, որին մենք պաշտում ենք, նա կենթանի Աստված է. Մենք չենք հավաքվել կրոնական ծեսեր կատարելու, երգեր, աղոթներ, քարոզներ. Մենք հավաքվել ենք հաղորդ լինելու կենթանի Աստծո հետ. Այդ բոլորը միջոց են, որի միջոցով մենք հաղորդվում ենք Աստծո հետ. Եվ եթե չկա հաղորդակցություն, հոգևոր կյանքը կորցնում է իր հետաքրքրությունը, եւ դու մի օր կհոգնես բոլոր ծեսերից, եւ դու քո ուժերը, երբ որ կվերջանան, դու կսկսես քո ներվերի հաշվին Աստծուն պաշտել, քո ներվերի հաշվին կգաս պաշտամունքի, քո ներվերի հաշվին կերկես ու բոլոր գործերը կկատարես, եւ մի օր մի երիտասարդ այդպես խոստովանեց, ասես, եղբայր ջան,
ես արդեն որ գալիս եմ պաշտամունքի, իմ ուժերը վերջացել են, իմ ներվերի հաշվին եմ գալիս. Քույրիկս, եղբայրս, Աստված երբեք չի ուզում, որ քո ներվերի հաշվին դու Աստծուն պաշտես, ներվային հիվանդ քեզ չի ուզում Աստված սարքի, սիրելիներ, հակառակ ներվային հիվանդներին Աստված ուզում է բժշկել և խաղաղություն տալ, սիրելի եղբայրներ, քույրեր, այսօր բժշկության օր է, հոգևոր կյանքը լարվածություն չէ, ներվերի հաշվին չէ, հոգևոր կյանքը հավատք է Հիսուս Քրիստոսի վրա եղած. Եղբայրներ, քույրեր, այս մասին շատ կարելի է խոսել, եղբայրները կշարունակեն, ես չեմ ուզում ծանրացնել, ուղղակի ուզում եմ Աստծո խոսքից մենք մի փոքր այդպես նայենք, թե ինչպես է այդ հաղթությունը, ինչպես է Սուրբ Գիրքը բերում ու կապում Հիսուսի արյան հետ. Նրանք, ովքեր որ Սատանան լավ գիտի, եղբայրներ, քույրեր, որ այդ հաղթությունը կատարվել է Գողգոթայի խաչի վրա. Դրա համար, եթե դուք նկատել եք Սատանայի բոլոր ջանքերը, Սատանայի բոլոր աշխատանքը, գիշեր ու ցերեկ մարդի վրա, ամեն մի քրիստոնյայի վրա, որ Քրիստոսի խաչը դառնա զրոյական, զրո նշանակություն ունենա մարդի համար, դառնա պատմություն, խաչը, խաչի մեջ մտնում է արյունը, բոլոր Քրիստոսի տառապանքները, չարչանակները, ամեն բան, այն ինչ որ կապված է Հիսուսի հետ, մտնում է խաչի մեջ. Սատանան ուզում է, որ Քրիստոսի խաչը դառնա պատմություն, 2000 տարի առաջվա պատմություն, մարդիկ պատմեն, պատմեն ու պատմեն. Եկան անգամ այդ պատմությունը կարելի է լսել կամ պատմել, որ Քրիստոսի խաչը դառնա գիտություն և դառնա փիլիսոփայություն, ինչպես դառել է վերջին ժամանակներում. Եվ սրանց մեջ չկա հաղթություն. Եղբայրներ, քույրեր, և այս հոգևոր պատերազմը, ես ուզում եմ կարճ ասեմ, ես հիշում եմ այդ հաղթությունը ինչպես հայտնվեց. Ես այդ հաղթության մասին եմ ուզում ասեմ. Քանի հոգի կան, որոնց հետաքրքրում է հաղթությունը, քանի հոգի կան, որ հոգևոր կյանքում իրանց հետաքրքրում է հաղթությունը, շատ հոգևոր բաներ կա պատմելու, գիտեք ինչքան հրաշքներ ու նշաններ են կատարվում, մենք կարող ենք պատմելու, այսօր չի վերջանա, այստեղ մեկը չկա, որի կյանքում հրաշք կատարված չլինի, սիրելիներ, աշխարհում անգամ մարդ չկա, որ նրա կյանքում հրաշք կատարված չլինի, ում նել հնարավորություն տրվի ես բեմից կվկայի, թե Աստված ինչ հրաշք է կատարել իրա հետ. Բայց սիրելիներ, քանի հոգի կան, ես հիշում եմ, որ իմ հոգևոր կյանքում եկավ մի պահ, ես դրա համար եմ ասում, որ քանի հոգի կան, որ այդ աստիճանի են հասել, որ ինձի այլևս չէր ուրախացնում պատմած հրաշքները, ինչ հրաշքներ էին պատմում, ինչ զորություններ էին պատմում, այն ժամանակ շատ էր հրաշքները, գիտությունը քիչ էր, բայց հրաշքները շատ էր, զորությունները շատ էր, սիրելիներ. Ես տեսել եմ, թե ինչպես դիվահարները այդպես թպրտում են, ինչպես Հիսուսի ժամանակ, կենթանիների ձայներ էին հանում, խոզի պես խրխրում էին, շամպես հաչում էին, տարբեր կենթանիների ձայներ, և եղբայրները մոտենում էին, Հիսուսի անունից հրամայում էին, և դևերը դուրս էին գալիս ու այդ հոգիները մկրտվում էին Սուրբ Հոգով. Ես տեսել եմ, թե ինչպես անդամա լույսը իր տեղաշորից վեր է կացել, կաստիլները մի կողմ է գցել ու քայլել է, սիրելիներ. Եվ այսպիսի շատ հրաշքներ եմ տեսել երևացող, բայց իմ հոգևոր կյանքում եկել էր մի պահ, այլևս դրանք ինձ չէր հետաքրքրում, ինձ հետաքրքրում էր ինչպես հաղթել. Հենց մեկը հաղթության մասին մի նոր բան էր ասում, ամբողջ իմ ուշադրությունը լարված լսում է, թե էլ ինչ հնարք կա, որ ես հաղթության ասնեմ. Եվ եկավ մի օր, սիրելիներ, ես այսպես աղոտ կարեցի, ասեցի Տեր Հիսուս. Նախ ասեմ, որ այդպես աղոտ չկար, որ ես աղոթեի ու Աստծո ներկայությունը ես չզգայի, զորություն ճիշտների վրա. Անգամ ոչ թե միայն աղոթքի ժամանակ, այդ զորությունը ես հիշում եմ միշտ, ես զգում եմ իրոք, ես էր հոգիներ կամ մոտերասում, եղբայր ջան,
քանի տարի է, ինչքան ժամանակ է, ամիս է, աղոթում եմ, ոչ մի բան չեմ զգում, միատ աղոթենք, տերն էլ ինձ էլ այցելի, ես էլ զգամ Աստծո զորությունը։ Ու հոգիներ կային, որ իմ կողքում ասում են, ես չեմ զգում Տիրոջ ներկայությունը, ես զարմանում եմ, ոնց թե չեմ զգում։ Բայց ես այսպես աղոթ կարեցի, ասեցի Տեր, էլ չեմ ուզում, որ դու ինձ այցելես։ Ես ոչ թե այցելությունը լավ բան չի, բայց ես էսի չեմ ուզում, ես հաղթություն եմ ուզում։ Այցելությունը շատ հաճելի է, ամեն ինչ մոռանում եմ այդ ժամանակ, բայց մի քիչ հետո այդ զորությունը գնում է, ես նորից նույն մարդն եմ, նույն գերության մեջ, նույն տառապանքների մեջ, ես հաղթություն եմ ուզում Հիսուս։ Դրա համար հարց եմ տալի, քանի հոգի կան, որոնց հետաքրքրում է հաղթությունը, թող ձեր բարձրացնեն սիրելիներ Փառք Հիսուսին։ Ուրեմն այստեղ ժողովուրդ կա, որ Հիսուսին այո է ասել։ Ուրեմն եթե կա պատերազ, ուրեմն այնտեղ կա ընտրություն։ Եթե ընտրություն չկա, այնտեղ պատերազմ էլ չկա սիրելիներ, սատանան քնած է։ Բայց եթե ընտրություն կա, դրա համար էլ պատերազմ կա քո կյանքում։ Ինչու սատանան մոտեցավ Եդեմի պարտեզում Ադամին ու Եվային, որտեղ ընտրության պահ կար։ Եթե ընտրության հնարավորություն չներ, սատանայի մոտենալը կարիք չկար, որտեղ այնտեղ երկու ծառ կար։ Այդ երկու ծառը խորհրդանիշ է երկու կյանքի։ Մեկը, որ Հիսուսն ասեց, ես եմ կյանքը, մեկն էլ, որ սատանան ասում է, Աստծուց դուրս կյանք կա, այս աշխարհը կեր խմի վաղը մեռնել կա։ Հիմա այս երկու ծառը, հիմա էլ կա այս երկու կյանքը, որ կա ընտրություն, դրա համար էլ կա պատերազմ, դրա համար էլ սատանան գիշեր ու ցերեկ մոտենում է, որ դու գնաս ու ճաշակես արգելված ծառից։ Սիրելներ, եւ ես հիշում եմ, ու ես ասեցի Տեր, ինձ հաղթություն տուր, ես հաղթության, ես քո հետ եմ ուզում լինեմ, բայց որ հաղթություն չկա, ես ոնց քո հետ լինեմ։ Եվ ես մանրամասը կարելի ասել, ես կարճ եմ ասում, սիրելի եղբայրներ, քույրեր, երբ որ իմ մեջ տեղի ունեցավ, այդ մասին առաջի եղբայրը, երբ որ իմ մեջ տեղի ունեցավ, դա 80-ական թվականների սկիզբն էր, ես հիշում եմ, որ այդ պատերազմը իմ կյանքում տևեց 10 տարի, եւ ես հասա այն պահին, որ ես իմ բոլոր զենքերը վայ դրեցի, ես ասեցի, որ ես էլ մեղքի դեմ չեմ պատերազմելու, մեկա, ես այլևս հույս չունեմ, որ ես կհաղթեմ, ինձ հաղթություն չկա։ Եվ ես ասեցի, եթե մեղքը, երիտասարդական ցանկությունները գան ու զենան ինձ կուլ տալ, ես չեմ պատերազմելու, հիմի որ չեմ կարում հաղթեմ, ես ինչ անեմ։ Բայց սիրելներ, այդ ժամանակ ինչ էր ասում սատանան իմ ականջին, ասում էր, տեսնում ես, ես քեզ ասում էի, թե որ հավատքը քո քերքի բան է, քանի հոգու է ասում, դու չես կարող մաքրվել, դու սրբանաս, սուրբ դառնաս, այն էլ Աստծոպ ես, Աստված ասել է սուրբ եղեք, ինչպես ես սուրբ եմ, դու սկի Պողոս առաքյալի պես սուրբ չես կարա դառնաս, Հիսուսի պես ոնց պետք է դառնաս։ Եվ այդպես սիրելներ, ես արդեն հիասթափվել եմ բոլոր հնարքներից, այլևս ոչ մի հնարք, ոչ ուզում եի հնարեմ, ոչ էլ ուզում եի լսեմ, վերջ, բայց աշխարհ չէի ուզում գնալ, աշխարհ ինձ համար բաց էր, պրոբլեմ չկար աշխարհ գնալու, հնարավորությունները շատ էր, ես ապրում էի քաղաքում, քաղաքում մեղքի կյանքը ավելի ճոխ է, եւ ահավոր է սիրելիներ, ճակերտների մեջ այդ կյանքը, ճակերտների մեջ եղբայրներ, քույրեր, որտեղ Հիսուսը ասեց, ես եմ կյանքը, եւ չասեց, որ ինձանից դուրս մի քիչ էլ աշխարհում կյանք կա, ինքը ասեց, ես եմ կյանքը ու վերջակետ։ Եթե մենք ինչ-որ մի բանի նկատմամբ կյանք ենք ասում, այդ կյանքը պետք է վերցնենք ճակերտների մեջ, որովհետև մենք հավատում ենք ավետարանին, մենք հավատում ենք Աստծո որդու բերանից ելած խոսքին։ Սիրելիներ, եւ ես, եւ սատանան ինձ ինքնասպանության մտքեր էր տալիս, ասում էր, մեկա դու պետք է դժոխ գնաս, եթե 10 տարի էլ ապրես, ավելի շատ մեղ գործես, իմաստը որն է, գնա քեզ վերացրա, կեթած դժոխ, ինչպես Հուդան, այտենց կպրծնի ամեն բան։ Եվ ես գիտեի, որ ինքնասպանությունը, դա մարդասպանություն է, դա մեղք է, եւ ավետարանը արգելում է, ես միանգամից հայտնվեմ դժոխքի հենց կենտրոնում։
եւ ես որոշեցի որ գնամ Հիսուսին ասում եք ինչ եմ ասում սիրելիներ ես կգնամ կընկնեմ Հիսուսի ոտքերը թող Հիսուսը որոշի ինչ պետք է անի եթե պետք է դժոխք ու կարգի թող ինձ վերցնի ու շպրտի դժոխք եւ ես գողոքելու տեղ չունեմ ես լացելով ու շնորհակալություն հայտնելով պետք է գնամ դժոխք որտեղ ես արժանի եմ դրան ու ես այդպես շրջվեցի ու ընկա 30 վայր տիրոջ ոտքերը սիրելիներ ես ինչ որ ապրել եմ ինչ որ շոշափել եմ ինչ որ ճաշակել եմ դա եմ վկայում այստեղից այնտեղից կարդացած չեմ ասում ինչ որ ես տեսել եմ իմ հոգևոր կյանքում դա վկայում եմ եւ ես ընկա Հիսուսի ոտքերը ինչ է կարծում սիրելիներ նախ ես ուզում եմ հորդորել բոլոր այդ վիճակի մեջ գտնվողներին Մերժի սատանայի սատերը Այդ կրակոտ նետերը այդ մտքերն են որ եկել են քեզ որ դու հուդայի ճանապարհով գնաս Մերժում ենք Հիսուս Քրիստոսի անունով մերժեք այդ բոլորը սիրելիներ Դու միայն մի ճանապարհ ունես գնալու մի տեղ ունես գնալու դա Հիսուս Քրիստոսի ոտքերի մոտ 30 վայր հիմա քո հոգու աշխարհում ընկի նրա ոտքերը Մի վախնար նրա ոտքերին փարվիր Ու ես սրտատրով այսպես լարված սպասում էի, որ հիմա Տեր Հիսուսը կբարկանա, որտեղ ինքը գիտի, որ ես իրա պատվիրանների պահանջները չեմ կատարել։ Տերը լավ գիտի, որ ես հաղթություն չունեմ, լավ գիտի, որ իր ասածները չեմ կատարել։ Ու ես սպասում եմ, որ որպես դատավոր հիմա բարկությամբ կասի, որ մաքրվել ես, ես էլ պետք է ասեմ ոչ։ Դե պետք է ասի այ պիղծ մեղավոր շուտ արա ինձանից հեռացի չկպնես իմ հանդերձների ծայրին դու ահավոր պիղծ ես սրան տարեք ու շպրտեք դժոխ ես սպասում եմ շատ լարված սիրելիներ բայց ուրիշ խոսքեր լսեցի ես Հիսուսի բերանից ինչ որ լսել եմ ասում եմ մի բան կարողացար անել ստացվեց մի բան Դե ոչինչ չի ստացվել, ասեցի, ոչինչ չի ստացվել Տեր։ Դե ասեց ոտքի կանգնիր, ու տես ես ինչ եմ անելու քո կյանքում, ես եմ անելու, Փառք Հիսուսին, ալելույա։ Այստեղ հոգևոր եղբայրները այսպեսի քարոզ են տալի, ես այդ միտքը ասում եմ, մենք հաճախակի հավատքը գցում ենք Աստծո վրա, գործը վերցնում ենք մեր վրա եւ այդ լծի տակ, այդ բերան տակ մենք լղճվում ենք այդ պահին տեղի ունեցա փոփոխություն դու մի ասա ես հավատքը գցել էի Հիսուսի վրա եւ բերը վերցրել էի իմ վրա եւ ես ասում եմ միշտ խոստովանությունից հետո ասում եմ Հիսուս ջան այս անգամելների մեղքերը Ես խոստանում եմ մյուս անգամ, ես ինձ նենց եմ պահելու, որ ոչ մի մեղ չեմ գործելու։ Այսինքն դու ինձ վրա չկասկածես, Հիսուս ջան, ինձ հավատա, ես կանեմ։ Հիսուսն էլ իմ կյանքում մատնված անգործության, ձեռքերը ծալած, 10 տարի սպասել էր համբերությամբ, ինչ մեծ է Աստծո համբերությունը, թե ես երբ պետք է արդարանամ, մաքրվեմ, դառնամ սուրբ, որ գամ ասեմ Հիսուս ջան, ես արդեն սուրբ եմ, դե ինչ որ ինձի հասնումա դու։ Ատենց էլ այդ օրը չեկավ։ Այդ օրը չի էլ գալու քո կյանքում, սիրելի երիտասարդ։ Եվ եղբայրներ, քույրեր, երբ որ իմ կյանքում տեղի ունեցավ հավատքի փոփոխություն, երբ որ իմ կյանքում տեղի ունեցավ հավատքի բժշկություն, երբ որ ես հավատացի, որ Հիսուսի ասածները այո և ամեն են, որ Աստված ինձ այնքան է սիրում, ինքը ինձ չի կարող խաբել, որ Աստված մարդ չէ, որ սուտ խոսի, որ Աստծո պատվիրանները բխել են Աստծո սիրուց, այսինքն սիրելիներ, պատկերացրեք, որ սա մի բաժակ ջուր է, ու Տերն ասել է, այս ջուրը մի խմի, ես էլ չեմ խմում, 10 տարիա չեմ խմում, բայց ծարավը չանցավ, ցանկությունը չմեռավ, ջուրը չեմ խմում, մեղքը չեմ գործում, բայց ցանկությունը կա, Եվ սիրելիներ, տեսեք այստեղ ինչ կատարվեց, երբ որ իմ հավատքը բժշկվեց, այսինքն ես տեսա, որ եթե Տերն ասել է ջուրը մի խմիլ,
Որովհետև այս ջուրը ինչու է ասել մի խմի, որտեվ այս ջուրը խմելու ջուր չի։ Սա կեղտո թափելու ջուր է սիրելիներ։ Սրան պետք է սրանից ոչ թե Աստված զրկում է ինձ, այլ փրկում է Աստված։ Հիսուսը զրկի չի, Հիսուսը փրկի չէ։ Ովքեր հավատում են Հիսուսը փրկի չէ, թող պարտան իրան սիրելիներ։ Այսօր բժշկության օր է։ Եվ ես մի կարճ միտք եմ ասում։ Սատանան լավ գիտի, որ գալու է մի օր, որ այդ հաղթությունը քեզ պետք է բացվի։ Սատանան հիմնականում երկու բան է ասում մարդին։ Առաջինը ասում է, որ դու ոչ թե միայն անարժան ես, այլ դու հավիտյան անարժան ես։ Սատանան ասում է, որ մեկը հաղթություն, մաքրվես, սրբանաս, մեղքից ազատվես, դրանք պատմություններ են, դա հնարավոր չի։ Այն եղբոր մոտ կարող է ստացվի, մյուս կուրիկի, բայց քո մոտ անհնար է։ Հնարավոր չի։ Դրա համար էլ դու արժանի չես, որ Հիսուսը քեզ մոտենա։ Դրա համար էլ Հիսուսը քեզ ինչպես կարող է մոտենալ, որ դու չես մաքրվել։ Եվ Սատանան միշտ հաղթությունը կապում է քո հետ, քո ուժերի հետ, չեք նկատե, կապում է քո վիճակի հետ, միշտ բերում ու կապում է քո հնարքների հետ։ Եվ Աստծո խոստումներից մարդը մնում է զրկված։ Աստված մեզ տանում է իր խոստումների հետ հաղորդ լինելու, ինչպես Իսրայել ժողովրդին, որ հանել էր, ուր էր տանում։ Տանում էր խոստացյալ երկիրը, հիմա մեզ հանել է աշխարից, ուր է տանում։ Աստված մեզ տանում է նորից խոստմունքներին։ Այն ժամանակվա խոստմունքները միայն մարմնավոր էին, կաթում եղել բխող երկիր։ Այսօրվա խոստումները հոգևոր են, մարմնավորն էլ հետևից է գալիս։ Կատարյալ է սիրելիներ նոր կտակարանի խոստումները։ Նոր կտակարանի խոստումները մեղքից ազատագրություն է, հին մարդից ազատագրություն է, չարի նկատմամբ հաղթություն է կատարյալ։ Մնացած բաներն էլ կտրվի ձեզի, Հիսուսն ասել է։ Շատ փառավոր են նոր կտակարանի խոստումները։ Հին ուխտի մարդիկ հերվից են տեսել սիրելիներ խաչից հետո եղած խոստումները։ Բայց այսօր մենք հաղորդ ենք այդ խոստումներին Հիսուս Քրիստոսի վրա եղած հավատքով, փառավորվի Տիրոջ անունը։ Եղբաներ, քույրեր, եւ այսօր որպեսզի դու ես ուղակի աղոթքի պետք է հրավիրեմ, ես աղոթքի հրավիրեմ ես վերջի խոսքերով, հակառակորդը այդ երկու միտքն է ասում, որ առաջինը, որ դու հենց հիմա, որ դու Տիրոջ խոստումների հետ հաղորդ լինես, ո՞նց կարող է լինի։ Բայց դու երբ ես հասել դրան, այսինքն Սատանան միշտ ուղում է, որ դու ինչքան պետք է չարչարվես, որ հասնես։ Մի 5 տարի լավ չարչարվել ես ծովով, աղոթքով, խոստովանությունով, թվում է թե որ այլ տեղ չկա չարչարվելու, լրիվ արել ես։ Ո՞նց որ թե հիմա պետք է հաղորդ լինես։ Սիրելիներ, Սատանան ծաղր է անում Աստծո հավակներին։ Եվ գիտեք ինչ է ասում։ Ասում է, հա, չէ, շատ լավ ես, ոնց որ ես անգամ մի քիչ ավելի լավ ես, բայց հլը չի բավարարում։ Դու հլը ինչքան պետք է չարչարվես, որ դու հաղորդ լինես երկնային կյանքին։ Եվ այսպես կանցնի 5 տարի, նորից կասի հլը չես ասել, 10 տարի, մինչև կյանքի վերջ, Սատանան նույնն է ասելու, որ դու հլը քիչ ես չարչարվել, որ հասնես։ Սիրելիներ, Քրիստոսի արյունը ինչու են ներս բնում, այսինքն քո հաղթությունը կապված է Հիսուսի չարչարանքների հետ, քո չարչարանքների հետ կապ չունի։ Ավետարանը բերում ու կապում է Հիսուսի չարչարանքների հետ։ Այստեղ է, որ հրաշքը պետք է կատարվի։ Եվ եղբայր քույրեր, ինչպես է դա կատարվում, ինչպես է դա կատարվում, ես այդ պահն եմ ասում աղոթքից առաջ, որ մենք այդ հավատքով պետք է աղոթենք։ Եղբայր քույրեր, եթե քո բոլոր հնարքները վերջացել են, եթե դու այլևս ուժ չունես, ես քեզ ասում եմ Հիսուսի անունից, կարող է դու տագնապի մեջ ես, լարված ես, մտածում ես, հեսա եղբայրները մի նոր հնարք կասեն, որ գոնե դու մի քիչ շնչես, մի քիչ գոնե խաղաղվես, իմանաս, որ հնարք կա, գոնե
Այդ դեղն էլ օգտագործես կբժշկես, ինչպես հաճախակի բժիշկներն ասում են, լավ, եթե այս դեղը չեղավ, այս դեղը օգտագործի։ Մտածում ես ինչ նոր դեղ պետք է ասեմ, գոնե էթիկ օգտագործես, բայց քեզ ուրիշ դեղ չունեմ ասելու, ես քեզ ասում եմ Հիսուսի անունից, փառք Տիրոջը, որ քո բոլոր ուժերը վերջացել են։ Փառք Հիսուսին, որ լրի վերջացել են, էլ դեղ չկա, ուրիշ շնարք չկա։ Այստեղ է սկսվում, ստեղից է սկսվում հայտությունը։ Այստեղ պետք է Քրիստոսը հայտնվի։ Մերժի Սատանայի սուտ մտքերը, հնարքները։ Դա ես իմ քեզի Հուդայի ճանապարհով եմ ուզում տանել, չգիտեմ ուր եմ ուզում տանել։ Եղբաներ, քույրեր, այդ ինչ որ քեզ պետք է։ Սատանան ասում է, դու դա պետք է աշխատես քո կյանքում, պետք է վաստակես։ Բայց ես քեզ ասում եմ Հիսուսի անունից, այն ինչ որ քեզ պետք է Աստծո որդին չարչարվել է քեզ համար, եւ այդ բոլորը վաստակել է քեզ համար։ Ծնողներն են դիզում որդիների համար, որդիները չեն դիզում ծնողների համար։ Այստեղ շատերը ծնողներ եք, ձեր կարողությունից ավելի եք տանջվում ձեր երեխաների համար, սիրելիներ։ Աստված չի կանչել, որ դու դիզես Աստծո համար, Աստված կանչել է, որ իր դիզածը վայելես։ Եվ Սատանան բերել ու կապել է քո չարչարանքների հետ։ Թող բժշկությունը լինի Հիսուսի անունով։ Այդ ինչ որ դու ուզում ես ապրես, դա կապված է Հիսուս Քրիստոսի չարչարանքների, նրա թափած արյան հետ, ում հավատքը, որ հիմա հաստատվում է Քրիստոսի արյան վրա, հաղթությունը գալիս է։ Ձեր հաղթությունը հետևանք է։ Եփաներ քույրեր, հաղթությունը հավատքի գործ է։ Հաղթությունը հավատքի հետևանք է, հաղթությունը սովորովի չի։ Հաղթությունը, նորից եմ կրկնում, այդ միտքը թող ձեր սրտի տախտակների վրա գրվի, ձեր տետրերի մեջ էլ գրեք, հաղթությունը հավատքի հետևանք է, հաղթությունը հավատքի գործ է, մարդի խելքի գործ չի, ուժի գործ չի, հավատքի գործ է։ Եվ հավատքը, երբ որ կտրվում է քեզանից ու կառուցվում է Հիսուսի չարչարանքների վրա, փառավորվի նրա անունը։ Եվ ես մի օրինակ եմ ուզում ասել, ինչու անառակ որդու մեծ եղբայրը երկար տարի հորտան մեջ էր, գիշեր ու ցերեկ էլ ծառայում էր, Աստծո խոսքից էլ դուր չէր եկել, բայց ինքը ասում է՝ մի հատ ուրճ տվիր ինձ։ Հիշում եք։ Սիրելիներ, ինչու մեծ եղբայրը հաղորդ չէր հոր ունեցվածքի հետ։ Ինչու հաղորդ չէր։ Ինչու նա չէր օգտվե, այն ինչ որ հայրը իր որդիների համար դիզել էր, ինչու չէր օգտվե։ Որն էր մեղքը նրա։ Մեղք չկար, պատվիրանները պահել էր։ Զելը, այդպես արարք չկար, որ արարքի մեջ ինքը ոչինչ թույլ չէր տվե։ Անգամ ինքը շատ բարկացավ, երբ որ անառակ որդին եկավ, և հայրը նրա բոլոր ունեցվածքին տվեց հաղորդ լինելու։ Չհասկացա, ասեց, ես տարի 12 ամիս ծառայում եմ քո խոսքից, դու շեմ եկե, դու մի հատ ուլել չես տալի իմ բարեկամներից ուրախանամ, ես անառակ որդին չի աշխատել, չի վաստակել, դա արժանի չի դրան։ Ես հաճախակի մեր Սերգեյ եղբայրը այստեղ նստած է, ես հիշում եմ իր խոսքը, ես ուզում եմ այդ խոսքը ասել, սիրելիներ, անցել են տարիներ անգամ, եղբայրը այսպեսի քարոզ էր անում, «Незаслуживаний дар»։ Ռուսերեն են ասում դրա համար, ես «Незаслуживаний дар», այսինքն դու չես աշխատել, դա քո չարչարանքների վաստակը չի, դա Հիսուս Քրիստոսի չարչարանքների վաստակը դու պետք է վայելես։ Եվ մենք հիշում եմ, ես հիշում եմ, եղբայրներն ասում են, «Սերոժ եղբայր, այդ «Незаслуживаний дар»-ը քարոզի»։ Մենք էդ ենք ուզում լսենք։ Ու եղբայրը տարբեր ձևերով այդպես, «Փառավորվի Հիսուսի անունը»։ Սիրելիներ, հասկանում եք, հիմա մեծ եղբայրը ասում է, «Բայց ես քո խոսքից դուրս չեմ եկել»։ Ինչու չտվեցի, ուրեմն ինչու հաղորդ չեր եղել։ Հայրը չասեց, «Այս արարքի մեջ դու մեղավոր ես»։ Էդեն չասեց։ Հայրը չասեց, «Այ դու այս սխալը ունես»։ Բայց հայրը ասեց, «Որդիս, ախր դու էդ ինչ ես ասում, ինչ որ ես ունեմ»։
Պետի քոնը։ Դուք հավատում եք սիրելիներ։ Դուք հավատում եք, որ ինչ որ Հիսուսը խաչի վրա վաստակել է։ Մեղքի թողություն։ Հին մարդի պարտություն։ Չարը պարտվել է խաչի վրա։ Սատանան պարտված է խաչի տակ, սիրելիներ։ Ջախջախվել է օծի գլուխը, վիշապի գլուխը պարտված է։ Դու հավատում ես։ Եվ ինչ որ քեզ պետք է, Հիսուսը չարչարվել է եւ վաստակել է։ Ովքեր որ հավատում են, հաղթությունը չի ուշանում։ Հենց հիմա այդ զորությունը իշխում է քո վրա հաղթության։ Ընդունի Հիսուսի անունով։ Այո, ես Հիսուսի անունով եմ ասում։ Սիրելիներ, Քրիստոսի խաչը պետք է փառավորվի։ Պետք է բարձրանա խաչը։ Քրիստոսի չարչարանքները այսօր դառել են պատմություն, բայց այսօր միջոցն է քո բժշկության։ Ես չգիտեմ, ով ինչից է ուզում ազատագրվել։ Այդ ինչ որ դու ուզում ես հասնել, ինչքան ես տարապե, 10 տարի ես, սիրելիներ, Աստու առաջ եմ ասում, արցունքով եմ աղոթել, արցունքով թրչել եմ իմ անկողինը, ինչպես Դավիթն է ասում, ծոմով եմ աղոթել, վերջը ինչ որ այդպես այն ամենահասարակ աղոթքին ես էլի եթե աղոթում։ Եղբայրներ, քույրեր, ինչ որ ես ունեմ, հայրը ասում է, դա բոլորը քոնն է, այսինքն դու ես գնացիր, վերցրիր, որ ես հավազան չեմ։ Սիրելիներ, հավատքը, հավատքը չի աշխատում, հավատքը հիվանդ է, հավատքը առողջ չէ, այսինքն դա հատուցում չի քո ծառայության, դա Աստծո ձրի պարգևն է, փառավորվի Հիսուսի անունը, դրա մասին եղբայրները խոսեն, դա քո չարչարանքների մեղքի թողություն, եղբայրը մեղքի թողություն է ուզում, եղբայր ջան, այդ մեղքի թողությունը քո չարչարանքների վարձքը չի, դա Աստծո պարգևն է, եթե դու նրան նայո ես ասում, որպես նվեր, այդ զորությունը քո վրա է հենց հիմա, ընդունի Հիսուսի անունից, ընդունի խաղաղությունը Քրիստոսի, ընդունի բժշկությունը Հիսուս Քրիստոսի անունով, հավատքով զորացած փառտ ու իրան, մի վախնար, որովհետև դու հավատում ես նրան եւ նրան այո ես ասել։ Եղբայրներ, քույրեր, մենք երկնքում կարդում ենք անգամ փրկված հոգիները, որ կանգնած էին տիրոջ առաջ եւ ինչ էին ասում, որ նրանց թիվը համրել հնարավոր չէ, եւ երեսներից մեկը հարցրեց, ասեց, սրանք ով են, ասեց, դե դու գիտես, սրանք նրանք են, որ մեզ նեղությունից են եկել, Հիսուսի այրյունով մաքրվածներն են սրանք, Գառան այյունով փրկվածներն են, եւ նրանք ինչ էին ասում գիշեր ու ցերեկ։ Ասում էին, որ այս փրկությունը Աստծունն է, մենք չենք վաստակել, սա Գառնուկի փրկությունն է, ու գիշեր ու ցերեկ փառավորում էին նրա անունը։ Ալելույա Հիսուսին։ Ես տեսնում եմ, որ այդ փրկությունը բոլորի վրա է։ Փրկություն մենք չենք հասկանում, այն վերջերվա փրկություն, այսօր է փրկության օրը, եւ այսօր է այդ փրկությունը ընդունելու ժամանակը, երբ է Սատանան ասում է այսօր չի լինի, գիտեք է ասում այսօր չի լինի, դե ասում է հլը դու չես հասել դրա, ուրեմն չի, եւ մինչեւ կյանքի վեր ասելու է դու չես հասել, բայց Աստծո խոսքը ասում է այսօր է, ես մի ժամանակ ասում եմ Հիսուս ջան, փրկություն ես միայն հասկանում եմ վերջերվա փրկություն, բայց դու հլը չես եկել, ի՞նչ փրկություն, գրված է որ այսօր է, այսօր ի՞նչ, ուրեմն ինչքան վիճակներից կարիք կա փրկվելու, եղբայրներ, քույրեր, եւ Աստոխոսն ասում է, որ վաղը չի, Աստոխոսը չի ասում, որ ընդեղ քո աղոթքի քանակները, քո գործերի քանակը չի բավարարել, ո՞նց կարող ես դու հիմա փրկվել, ո՞ւմն է վերաբերվում այսօրվա փրկությունը, ո՞ւմն է վերաբերվում այսօրվա փրկությունը, ո՞վ է ընդունում, որ իր փրկության օրը հենց հիմա է, այդ վիճակից փրկվելու օրը հիմա է, գիտես ինչ ես վախենում ընդունես, որտեղ հիմա դու նայում ես քեզ, նայում ես քո գործերին, քո վիճակին, այդտենց ամեն օր էլ դու արժանի չես, բայց Սուրբ Հոգին քո հավատն է բժշկում, ո՞ւմն է վերաբերվում փրկությունը, նրանք ովքեր հավատում են Հիսուս Քրիստոսի չարչարանքներով գնված փրկությանը, որ նա վաստակել է որպես նվեր, այդ օծությունը քո վրա է, ընդունի Հիսուսի անունով,
Հարավոր մի տիրոջ անունը սիրելիներ Բոլորի վրա է շնորհքը ամեն հավատացողի վրա է գործելու այդ փրկությունը Մենք պետք է միայն փառք տանք Հիսուսին որ այդ փրկությունը այդ փրկության օծությունը ձեր վրա է Սիրելիներ մեր կողմը միայն փառք տալն է նրան Հալելույա Հիսուս Ես հոգով տեսնում եմ որ տիրոջ զորությունը ներկա է բժշկելու եւ այդ բժշկությունը Անարակ որդու մեծ եղբորը ուլն էր պետ, այսօրվա օրը ուլը քո վիճակից ազատագրվելն է, եւ դա որպեսի դու հաղորդ լինես, դա կապ չունի քո չարչարանքների հետ, դա կապված է 2000 տարի առաջ Հիսուս Քրիստոսի վերքերի հետ կապ ունի. Դրա համար մենք աղոթքի ժամանակ պետք է ասենք, արժանի ես միայն դու փառավորվելու մորթված գառնուկ. Միայն դու արժանի ես փառավորվելու